մեզ է միացել այսօր ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնակատար Ռուստամ Բակոյանը, բարևձեզ։ Դուք ինչ գիտեք լոնդոնյան հանդիպման տապալման, ասեմ, ձախողման մասին, այն բացատրությունները, որոնք մենք գիտենք, դուք էլ միայն դա գիտեք, թե գիտեք ավելի։ Այն, ինչ դուք գիտեք։ Հայկական կողմը առաջարկել է երկկողմանի հանդիպում, Ադրբեջանը պահանջել է Լոնդոնի մասնակցությունը։ Ես կարծում եմ, որ… Դա հետաքրքրեց ինձ, երբ եկավ։ Ես կարծում եմ, երկկողմ հանդիպումների անհրաժեշտություն կա եւ այդ անհրաժեշտություններից ելնելով, երբ որ հարթակները հնարավորություն են տալի, մենք առաջարկում ենք դրանք։ Դե հիմա Լոնդոնն էլ առաջարկել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպում։ Դա կարծես թե Երևանի պլանների մեջ չէ։ Ունենք այնինչ, մենք տեսնում ենք։ Լավ, մի փոքր հետ գնանք այդ դեպքում։ Վաշինգտոնը ավելի կարողացողական հանդիպում էր, որի մասին հայտարարություններն էլ էին այդպեսի ընդգրկում, եւ զարմանալի է, որ այդ կարողացողականությունը մենք չենք տեսնում Լոնդոնում։ Այստեղից ի՞նչ հետևություն պետք է անենք։ Ես կարող եմ ասել, մեր կողմը ակտիվ աշխատանքներ է տանում եւ այդ աշխատանքները որևէ անգամ չեն դադարում։ Շարունակական աշխատանքները մեր սկզբունքն է, որ այս տեմպերով պետք է առաջնորդվենք եւ շարունակենք, եւ Վաշինգտոնյան հարթակը բավականին իմ պատկերացմամբ ամեն դեպքում արդյունավետ է եղել, եւ կարող են լինել հանդիպումներ, որոնք արդյունավետ են, կարող են լինել հանդիպումներ, որոնք քիչ արդյունավետ են կամ շատ արդյունավետ են։ Բանակցություններ են, որոնք ընթացքի մեջ են։ Շատ է։ Բայց Վաշինգտոնը անընդհատ մեզ հիշեցնում է, որ կողմերը պետք է պատրաստեն բարդ փոխզիջումների։ Ես չեմ պատկերացնում, որն է բարդ փոխզիջումը։ Դե հա, չկա դա, որովհետև դրա բացատրությունը, օրինակ հայկական կողմը ուրիշ ինչ պետք է զիջի, որ… Գիտեք, եթե ինչի նկատի ունի Վաշինգտոնը, դա Վաշինգտոնին պետք է հարցնել եւ հասկանալ, գուցե սահմանազատումն ու սահմանագծումը համարում է բարդ փոխզիջում, եթե պայմանական եմ ասում, եթե բարդ փոխզիջում է, ապա այդ բարդ փոխզիջումը արդեն տեղի ունենում եւ ընդանում է, եթե այլ բան նկատի ունեն, ապա իրենք օրինակ ճանապարհ կամ միջանցք, միջանցքի գաղափարը մեզ համար, մենք Հայաստանի իշխանությունների համար կարմիր գիծ են, որի մասին և վարչապետը և քաղաքական թիմը հայտարարել է, և մենք որևէ անգամ դա չենք քննարկման առարկա որևէ հարթակում չենք դարձրել, և դա չի քննարկվում։ Կասեք, ինչու Կիրանցի սահմանազատումը շարունակություն չի ունենում։ Գիտակ, Տավուշիի մարզի այս հատվածում սահմանազատումն ու սահմանագծումը կարծում երկկողմ հարաբերությունների մեջ լուրջ առաջ ընթացել, քայլ առաջ է, և ես կարծում եմ այս տրամաբանության մեջ բանակցություններ ընթանում են, և բանակցությունների արդյունքում կհայտարարվի հաջորդ փուլը, որտեղ տեղի կունենա։ Դե ամբողջ մտահոգությունն այն է, որ կողմերը պատրաստվում են կանոնակարգը հրապարակել, հանձնաժողովները հայ-ադրբեջանական, դա տեղի չունեցավ եւ կողմերն ընդունեցին, որ չհամաձայնեցված հարցեր կան։ Ես կարծում եմ, սա շատ նորմալ է, որովհետեւ բանակցություններ են, եւ այդ բանակցությունները ընդանում են, դրանով բանակցությունները չեն ավարտվել եւ շարունակում են ընթանալ։ Դե այստեղ ամբրանում է ընդդիմության այն թեզը, որ տեսակ, որ մենք ասում էինք, սա մեկ անգամյա ակցիա է, որտեղ Հայաստանը գնում է զիջման, այլ ոչ թե սահմանազատման, հիմա դա է դերում։ Տեսեք, ձեր հարցը պետք է բաժանել երկու մասի։ Առաջին, որ սահմանազատումն ու սահմանագծումը այս հատվածում, եթե միայն այս հատվածում, պայմանական վերցնենք, եթե միայն այս հատվածում է տեղի ունեցել, ապա դա ձեռնտու էր Հայաստանի Հանրապետության, որովհետև Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ սանտիմետր կամ մետր կամ միլիմետր հող
չի հանձնվել կամ սահմանը փոփոխության չի ենթարկվել, այլ այստեղ ամրագրվել է, հստակեցվել է սահմանը, և սրանով մենք նաև պատերազմի ռիսկ ենք նվազեցրել կամ կանխել։ Հետևաբար սա առաջին հերթին կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության համար էր անհրաժեշտ, որը ոչ թե երկկողմ հարաբերությունների համատեքստում պետք է դիտարկել, այլ նաև աշխարհակաղակական այլ կենտրոնների դերթմամբ այստեղ տեղի ունեցող շատ ավելի բարդ պրոցեսների մասին է խոսքը, և այստեղ մենք մեր ջանքերի արդյունքում առանց երրորդ կողմի մենք կարողացել ենք հասնել արդյունքի, և սա շատ անհրաժեշտ էր Հայաստանի Հանրապետության համար, և այստեղ Հայաստանի Հանրապետությունը որևէ զիջման չի գնացել, այլ արձանագրվել է, հստակեցվել է սահմանագծմամբ և սահմանազատմամբ աշխատանքները, մեր սահմանները։ Դա, մենք դուրս ենք եկել այն տարածքներից, որը մերը չի եղել, մենք գտնվել ենք այն տարածքը։ Նաև մենք գնացել ենք այն հատված, որը եղել է մեր տարածքը։ Շատ բարի, հիմա խոսքը դրա շարունակության մասին է, մենք գիտենք, չէ, որ այսօր ադրբեջանցին գտնվում է այնտեղ, որտեղ չպետք է գտնվի, ինչպես մենք ենք գտնվել այդ տարածքում։ Նորից պետք է կրկնեմ, որ մենք պատրաստ ենք և այդ ուղղության բանակցություններ ենք վարում, որպեսզի շարունակենք սահմանազատումն ու սահմանագծումը Հայաստանի և Ադրբեջանի միջև, դրանք սահմանի ցանկացած մասին կարող են վերաբերվել, դա կլինի, չգիտեմ, դեպի Վրաստան կամ դեպի այս կողմ, այս ուղղության… Արդեն ակնարկներ կան, որ հաջորդ արվելու է Սյունիքում։ Գիտեք… Որտեղից է գալիս չգիտեմ, բայց… Ես չգիտեմ, որտեղից են այդ ձեր աղբյուրները, որ ակնարկները գալիս են, որ Սյունիքում… Դե արտահոսքը կարող է և հենց պորտարանից էլ լինի։ Տեսեք, մենք որևէ խնդիր չունենք որևէ տեղ սահմանազատում և սահմանագծում անելու համար, մենք որևէ խնդիր չունենք տեղով պայմանավորված այս պրոցեսը շարունակելու։ Մեզ համար կարևոր է, որ Հայաստանի Հանրապետությունը ունենա անվտանգ սահման, և այս ուղղությամբ մեր աշխատանքները, մեր ջանքերը բազմապատկած մենք աշխատանքներ ենք իրականացնում։ Անցնենք առաջ, ինչպիսի օրեր կարելի է այսօր այդ եզրակացությունը անել, հունիսի 12-ը Հայաստանի ներքաղաքական կյանքում։ Գիտեք, որևէ օրով չի առանձնանում, որևէ բանով չի առանձնանում հունիսի 12-ը… Դե դա նկարագրում է, որպես բարձրակետ այդ ներքաղաքական մտնոլորտի… Եթե սա նկարագրվում է որպես բարձրակետ, ևս մեկ անգամ այն թեզն է առաջ գալիս ապացուցելու… Այդ ջերմությունը հասավ նաև խորհրդարան, դուք ինձանից լավ գիտեք այնտեղ… Որով մենք ևս մեկ անգամ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ խմբակ և անհատների որևէ խումբ չի կարող որոշել Հայաստանի Հանրապետության ճակատագիրը, Հայաստանի Հանրապետությունը պատկանում է, Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատկանում է ժողովրդին, և ժողովրդը ինքը որոշումը կայացրել է, և այդ որոշումը ընտրությունների միջոցով պատրաստ է նորից կատարելու 2026 թվական։ Սա նաև հասկացել են այն ուժերը, որոնք փորձում են որոշակի ակտիվություն մտցնել ներքաղաքական դաշտում, խոսքը և խորհրդարանական և արտախորհրդարանական դիմության մասին է, և այս ակտիվությունը տարբեր ձևաչափերով են փորձում բերել, տարբեր կերպարներով, տարբեր կերպարանքներով, տարբեր գույնի հագուստներով, այս բառը շատ եմ սիրում ասել, մարդկանց բեղ դնելով և նման կերպարանափոխության ենթարկելով, որպեսզի բերեն և փորձեն որևէ բան հաջողել։ Որևէ հաջողության մասին խոսք լինել չի կարող, որովհետև նորից եմ կրկնում, անցյալում է մնացել այն թեզը և այն սկզբունքը, որով առաջնորդվել են և ժողովրդից խլել իշխանությունը, այլևս մենք չենք վերադառնալու այդ Հայաստանին։ Այսուհետ իշխանությունները լինելու են ժողովրդի կողմից որոշված, և իմ պատկերացմամբ ժողովուրդը ամենա ուժեղ ինդիկատորն է, և
վստահ եմ, որ ամեն հաջորդ իշխանություն պետք է ավելի լավը լինի, որովհետև ժողովրդի ընտրությունն է լինելու, այս ժողովրդարանով այդ մթնոլորտի այս սրվածությունը կա ներսում։ Գիտեք, որևէ սրվածություն մենք չունենք, մենք հանգիստ մեր աշխատանքն ենք կատարում։ Խոսքը ընդդիմության այդ շփումների մասին է։ Գիտեք, մենք մեզ մոտ հետևյալ սկզբունքն է, որ իշխանությունը ուզան թե չուզան, ընդդիմությունը ուզի թե չուզի իր աշխատանքը իշխանությունը կատարում է, բայց մենք հետևյալ սկզբունք ունենք, քանի որ Հայաստանի Հանրապետությունը մեր օրերում ունի բազմաթիվ արտաքին մարտահրավերներ, և մեր հորդորը, մեր կոչը որպես նաև իշխանություն համախմբվելն է, և այդ համախմբվածության արդյունքում ավելի հեշտ դարձնել, ավելի հաղթահարելի դարձնել այն մարտահրավերները, որի առջև մեր երկիրը և մենք կանգնացանք։ Մենք այսպես թե այնպես այդ ուղղությամբ աշխատանքները բազմապատկած ջանքերով իրականացնում ենք, բայց մեր կոչը և հորդորը որպես նաև իշխանություն, որպեսզի այստեղ ներքաղաքական այլ ուղղությամբ աշխատանքներ չտարվեն և ռիսկի տակ չդնեն մեր երկրի անկախությունը, մեր երկրի սուվերենությունը, մեր երկրի ինքնիշխանությունը։ Ձեր կողմից ղեկավարվող հանձնաժողովում ընդդիմության քանի անդամ կա։ Ընդդիմության 3 անդամ կա։ 3 անդամ մասնակցում են աշխատանքներին։ Հիմնականում ոչ։ Հիմնականում ոչ։ Այո։ Ինչու եմ դա հարցնում, որովհետև այս օրերին հատուկ ոգևորություն առաջացրեց Եվրամիության վիզաների ազատականացման այդ մասին հայտարարությունը, որ Եվրամիությունը պատրաստում է ընթացք տալ այդ բանակցություններին։ Մենք ինչ ակնկալենք ուրանք այստեղ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ երբ երկրները մտնում են այդ պրոցեսի մեջ, դա տևում են տարիներ։ Այո, իհարկե տևում են տարիներ, և այդ պրոցեսը որևէ պահից պետք է սկսել։ Մենք հստակ գիտակցում ենք, որ Հայաստանի Հանրապետության ժողովրդի քաղաքացիների որակը պետք է այլ ավելի լավացներ և բարձրացներ, այս առումով պետք է այս ուղղությամբ աշխատանքներ տարվեն, և այդ ուղղությամբ աշխատանքները շատ հստակ տարվում են։ Դուք վստահ եմ, որ տեղյակ եք, երկար տարիներ այս ուղղությամբ աշխատել եմ, որպեսզի այս թեման օրակարգ մտնի, բայց եթե նկատում եք, հիմա է մտնում օրակարգ, և դա մեր աշխատանքի դե հիմա էլ այնպես չի, որ մտնում է օրակարգ, Հայաստանի իշխանությունների առջև պահանջներ դրված չեն։ Գիտեք, այստեղ պահանջի դիմաց որևէ բան չկա, այլ կա աշխատանք, և մենք ցանկություն ենք հայտնել ավելի մոտ գտնվել Եվրոպային, և այս ուղղությամբ մեր աշխատանքները տալիս են նաև դե հա, նման, ես էլ դա եմ ասում, որ Եվրոպան ասում է, որ մոտ գտնվելու համար պետք է կատարել այս բաները Հայաստանի ներսում։ Իհարկե, ստանդարտներ կան, չափանիշներ կան, որոնց պետք է համապատասխանել, և այդ չափանիշները մենք կամք ունենք համապատասխանեցնելու և այդ ուղղությամբ աշխատանքներ տանելու։ Առանձին դեպքերում կան արձանագրված փաստաթղթեր, որոնք մի քիչ այլ կերպ են ներկայացված, և պահանջը ավելի հստակ ձևակերպումներ տալն է որոշ փաստաթղթերի, և ես կարծում եմ, որ մենք դրա խնդիրը չունենք, և պատրաստ ենք ցանկացած քննարկման և ցանկացած մակարդակում։ Վերջին օրերի դժգոհությունների շարքից է նաև Արցախից բռնատեղահանվածների սոցիալական ծրագրերի իրականացման ընթացքը։ Հանդիպել եք այդպես։ Ես չեմ հանդիպել, բայց կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ահռելի ծավալի աշխատանքներ է կատարել այս ուղղությամբ և շարունակում է կատարել այդ ուղղությամբ, և այն սոցիալական ծրագրերը, որոնք իրականացվում են, նույնիսկ մեր եվրոպացի գործընկերներին է զարմացնում, որ նման ծավալի աշխատանքներ մենք կարող ենք կատարել, և այս թվով բռնի տեղահանված մեր քույրեր և եղբայրներ, երբ մենք ընդունեցինք նախորդ տարի, դա երկիրը չի ենթարկեց ցնցումների, դա կառավարության կատարած աշխատանքի արդյունքն էր, և որը գնահատվում է նաև միջազգային մեր գործընկերների կողմից։ Սա խոսում է այն մասին, որ մենք ճիշտ ուղու վրա ենք, և այն աշխատանքները, որ կատարում ենք,
դրանք արդյունավետ են եւ դրանց արդյունքների մասին մենք ականատեսենք լինում։ Իհարկե առանձին դեպքերում կարող են լինել հարցեր եւ այդ հարցերը երբ որ հաստում են համապատասխան գերատեսչություններ, ստանում են իրենց լուծումներ։ Օրինակ ազգային փոխհամասնությունների մասով մեր մոտ ամեն ինչ հարթ է։ Ազգային փոխհամասնությունների մասով այո, մեր մոտ ամեն ինչ հարթ է, բայց կարող ենք ասել ազգային փոխհամասնությունների մասով մեզ մոտ անելիքները շատ են եւ այս առումով կարող եմ ասել, որ ոչ միայն ազգային փոխհամասնությունների կանրադարտան նաեւ մյուս նախագծին է ազգային փոխհամասնությունների մասին օրենքի նախագծի փաթեթը արդեն 3 ամիս է բավականին ակտիվ քննարկումների փուլում է եւ իմ նախաձեռնությամբ բազմաթիվ նաեւ քննարկումներ են տեղի ունեցել տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչների հետ միասին, այդ թվում նաեւ մեր միջազգային գործընկերների հետ, փորձագետների հետ եւ այստեղ հրավիրված են այս աշխատանքների մեջ նախագիծը էլ ավելի լավարկելու համար բավականին լավ փորձագետներ են ներառված եւ ես կարծում եմ, որ մենք տեսանելի ապագայում կունենանք այս նախագիծը արդեն օրենսդիր մարմնում, բացի ազգային փոխհամասնությունների մասին օրենքի նախագծից, նաև իրավահավասարության մասին օրենքի նախագիծը բավականին ակտիվ քննարկման փուլում է, նաև իմ նախաձեռնությամբ, եւ կարծում եմ, ելի տեսանելի ապագայում մենք այս երկու նախագծերը ազգային ժողովի դատին կներկայացնենք։ Այստեղ կա մի հարակից խնդիր, որ բխում է հարևանից, որ լսել եք արևմտյան ադրբեջանորդայիտությունը, որ ադրբեջանցիներ են ապրել այդ տարածքներում և հիմա հերար այսպիսի ազդակներ են գալիս, որ եթե խոսվում է մարդկանց իրենց բնակության վայրեր վերադառնալու մասին, պետք է հաշվի առնում այդ հանգամանքը։ Հիմա ես գալիս եմ բուն հարցին արդեն, ազգային փոխհամասնությունը ձևավորվելու մեզ մոտ։ Տեսեք, ազգային փոխհամասնությունները Հայաստանի Հանրապետությունում արձանագրված են, որ 11-ն է, թվով ամենամեծ ազգային փոխհամասնությունը, ամենամեծ նաև իր թվով երկրորդ ազգությունը Հայաստանում հայերից հետո եզդիներն են, այնուհետև գալիս են ասորիները, հույները, բելարուսները, ուկրաինացիները, ռուսները, ասորիների մասին ասեցինք, հրեաները, վրացիները, քրդերը, լեհերը, գերմանացիները, 11 ազգային փոխհամասնություն ունենք եւ մենք ունենք համայնքային ղեկավարներով իրենց ամեն։ Տեսեք, այո, համայնքային ղեկավարը ասվածը փոքրինչ պայմանական է, բան կա ներսում։ Եվ աշխատանքները այս ուղղությամ դեռ 2000 թվականներից դրանք իրականացվում են, Հայաստանի Հանրապետությունը լեզվի մասին խարտիան է միացել, ազգային փոխհամասնությունների կոնվենցիան է ընդունել, սրանք շատ կարևոր են նաև մեր երկրի իմիջի համար, որոնք իրականացվում են մեր երկրի ազգային փոխհամասնությունների մասով։ Այստեղ խոսել ադրբեջանցիների մասին, որ որևէ ռիսկ տեսնենք, բացարձակ որևէ ռիսկ չենք տեսնում, որովհետև եթե մենք այս դրամաբանության մեջ նայենք, ապա այս դրամաբանության մեջ շուրջ 500,000 հայեր բացի Արցախից ապրել են նաև Բաքվում եւ Բաքվի հարակից նաև այլ տարածքներում, քաղաքներում։ Ես կարծում եմ, սրա մասին ադրբեջանցիները գիտակցում են եւ այս թեզերը, որոնք նետում են, կարծում եմ փորձում են նաև սրանով ստանալ, հասկանալ արձագանքը մեր կողմից ինչպիսին է լինելու։ Դե պետք է արձագանք էլ։ Արձագանքի մասին մենք խոսում ենք, թե ոչ, եւ մենք հիշում ենք, որ շուրջ 400,000-ից ավելի մեր ազգակիցներ, հայեր բնակվել են Բաքվում եւ Ադրբեջանում։ Սրա մասին փաստերը խոսում են եւ այնպես չի, որ մենք պարզապես հայտարարություններ ենք անում, սրանք ունեն հիմքեր եւ մենք հիմնավոր ենք ներկայացնում մեր խոսույթը։ Խորհրդարանը արձակուրդում է ենթադրում։
Խորհրդարանը արձակուրդում է, բայց խորհրդարանը նաև շարունակում է աշխատել։ Բոլորն են արձակուրդում, բացի մեզանից։ Թույլ տվեք չհամաձայնել, որովհետև ես շարունակում եմ աշխատել։ Շնորհակալություն, որ եկա։ Ձեզ շնորհակալություն։